Աստված օրհնի բոլորիս, Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Այսօրվա թեման այսպես են վերնագրել, Դատաստանը սկսվում է Աստծո տանից։ Նախ մի իրականության մասին պիտի հիշենք, որ ճշմարտության մասին, որ աշխարհում շատ եկեղեցիներում կարելի ասել սա աղավաղվել է, ճշմարտությունը հետևյալն է. Եթե մարդը Քրիստոսին ընդունելով հաստատվում է փրկության մեջ, ապա եթե չմնա սենց ասած տիրոջ խոսքի մեջ և նորից ետ դառնա չարության ու անբարիշտության, ապա նա նորից կկտրվի Քրիստոսից կյանքից, հոգևորապես կմեռնի և կարժանանա Դատաստանի։ Ինչու եմ սա ասում, որովհետև իրականության մեջ այո, այսպիսի խոսք կա տարածված, ասում են, և սխալ խոսք նկատի ունեմ, որ ասում են, թե իբր թե եթե մարդը հաստատվեց փրկության մեջ, վերստին ծնունդ ստացավ, վերջացավ էլ, իրան կորուշ չկա։ Բայց բազմաթիվ համարներ Սուրբ Գրքից հակառակն եմ վկայում դրա, որ այո, Աստված իր ժողովրդի մեջ դատաստաններ պիտի անի, Աստված իր ժողովրդին նախ և առաջ պիտի դատի։ Ես թեկուց Հովանու 15-րդ գլխում, երբ որ Տերը խոսում էր մեր միության մասին, իր և մեր միության մասին, դա նմանեցրեց խաղողի վազին, չէ, և ասեց, որ ինքն է այդ խաղողի վազը, տունկը, իսկ մենք նրա վրա բողբոջ տված, հենց ասած առաջացած ճյուղերն ենք, նրանից դուրս եկած ճյուղերն ենք, նրանից ծնված ճյուղերն ենք։ Եվ ասեց, եթե ճյուղը ինձանում չէ, խաղողի վազում չմնա, կկտրվի և այրման կգցվի, այսինքն նրա վախճանը դա կլինի։ Այնպես էլ այդ օրինակով դառավ արդեն մեզ, եթե դուք չկենաք ինձանում, ես ձեզանում, չէ, դուք էլ կտրվեք և դատաստանի կարժանաք, կրակի կարժանանաք, այսպես Տեր ասեց։ Եվ շատ ուրիշ տեղեր Սուրբ Գիրքը ներկայացնում է Հուդայի թղթում, որը խոսում է մարդկանց մասին, որոնք երկու անգամ մեռած է համարում Տերոջ խոսքը, արմատախիլ եղած, այսինքն մեկ անգամ հոգևորապես մեռած նրանք այդպես ծնվեցին իրենց ծնողներից, աշխարհ եկան հոգևորապես մեռած, ադամական մեղքի ազդեցությունը դա էր, այո, վերստին ծնունդ ստացան, նորից կենթանացան, հետո չարություններ արեցին, իրենց ընտրությունը հաստատեցին դրա մեջ, նորից մեռան, երկրորդ անգամ մեռած, կրկնակի մեռած, արմատախիլ արած, այսինքն հաստատվեցին, տնկվեցին, նորից արմատախիլ արվեցին։ Եվ այլ տեղեր, այսինքն ցույց է տալիս այդ իրականությունը սա, որ այո, այդպես չի, որ եթե մարդը ընդունես Քրիստոսին, վերջ, կարծես թե իր համար անկախ ամեն ինչից ապահովված է փրկությունը, չէ, այդպես չի, շատ տեղերում պարզ հստակ ասում է, եթե պինդ բռնեք, չէ, այսինքն հաստատ մնաք ձեր ընտրության մեջ, փոխեցիք ձեր ընտրությունը, Աստված պիտի դատի, այսինքն բնականաբար Աստված Սուրբ Աստված, արդար Աստված, և նա անհնարն է մեղքի նկատմամբ ճիշտ վերաբերմունք ցույց չտա, նա անաչար Աստված է, և Պետրոս Առաքյալը հենց դրա մասին խոսում է, ասում է, Սուրբ եղեք ձեզ կանչող, չէ, Սուրբի պես, եթե հայր եք կոչում նրան, որ անաչար ձևով, առանջ աչառությամբ դատաստանը անում, ուրեմն ձեր պանդխտության օրերը ինչ արեք, վախով վարվեցիք, այսինքն անաչառությունը ստեղ ինչի է ֆիքսվում, նշում, որ թեկուս հայր եք կոչում նրան, թեկուս նա ձեր հայրն է և դուք նրա որդիները, բայց նա աչառություն, ջոկողություն չի դնելու, որ մեկը, որ իր որդին չէ, մեղամեղ գործի դատի, իսկ մյուսը, որ իր որդին է, մեղանչի մնա մեղքի մեջ չդատի, դեզ բան չկա ասում է, ինչպես նրան կվերաբերվին, այնպես էլ քեզ կվերաբերվին, այդպիսի արդար Աստված է, թեկուս քո հայրն է, բայց այդպիսին է, և ասում է, դրա համար վախով գործեցեք ձեր փրկությունը, ձեր պանդխտության օրերում վախով ապրեցեք, դողով ապրեցեք, և այլը, այսինքն սա ցույց է տալիս, որ իրոք դատաստան կա նաև իր ժողովրդի համար, Պետրոս Առաքյալը նույն իր առաջի նամակի մեջ 4-րդ գլխում այսպես է ներկայացնում խոսքը 15-ից 19 խոսքերը պիտի կարդամ, բայց հատկապես շեշտադրումը 17-րդ խոսքի վրա է, ասում է, ձեզանից մեկը չչարչարվի ինչպես մարդասպան, կամ գող, կամ չարագործ,
կամ ուրիշի բաներին խառնվող։ Բայց եթե ինչպես քրիստոնյա չարչարվի, թող չամաչե, այլ փառտա Աստծուն այս մասին, որովհետև ժամանակն է, որ դատաստանը սկսե Աստծո տանիցը։ Բայց եթե առաջ մեզանից, ապա ինչ կլինի նրանց վերջը, որ Աստծո ավետարանին աննազանդ են։ Եվ եթե արդարը հազիվ է ապրում, ապա անբարիշտը և մեղավորը որտեղ կերևա։ Սրա համար Աստծո կամքի պես չարչարվողներն էլ, թող ինչպես հավատարիմ ստեղծողին հանձնեն իրենց հոգիները բարեգործությունով։ Այստեղ ինչ ա ներկա խոսում Պետրոսը, խոսում էր Քրիստոսի անունի համար չարչարվելու, նախատվելու հետ կապված։ Եվ ասում է, թող չամաչի, եթե այդ նախատինքը, չարչարանքը քաշում է, ինքը երբեք թող չամաչի, որ այդ անունի համար քաշում է, և ներկայացնում է, որ այսպես կարելի ասել, որ իրեն այնպես պահի, որ անմեղադրելի գտնվի։ Ասում է, ձեր հոգիները բարեգործությունով հանձնեք ձեր ստեղծողին, ոչ թե ձեզ չարչարողին, նախատողին, հալածողին, հելեք, ասենք հակառակ վերաբերմունքը ցույց տվեք, դու էլ չարչարիր, դու էլ նախատիր, դու էլ հալածիր, կամ ասենք անբարեշտություն արա և այլը, չէ, ասում եք, բարեգործություն անելով քո հոգիդ հանձնի Տիրոջ, այսինքն Տիրոջ ձեռքերի մեջ հանձնի ամեն բան, և մնա Աստծո խոսքի կամքի մեջ, բարեգործության մեջ։ Ինչու համար, ինչի այսպես խրատում, հասկանում ես, եթե այդպես չանես, թեկուզ քեզ չարչարել են, նախատել են, ասենք, հալածում են, եթե դու դառնաս և Աստծո խոսքի պես չվարվես, այլ չարությամբ վարվես, խոսքից դուրս ձևով վարվես, Տերը քեզ կդատի, որովհետև այդ թեման ա շոշափում էստեղ, որովհետև ժամանակն է, որ Աստված ինչ անի, դատաստանը սկսի, ասում է, իր տանից։ Այ, իրականության մեջ Աստված նախ իր տունն ա մաքրում, նախև առաջ Աստված սրբությունը հաստատում է իր տան մեջ եղած անբարիշտությունները, գայթակղություններն ու անիրավությունների հարս տալուցում, հետո անցնում է աշխարհին, և սա Աստծո արդարությունն ա ցույց տալիս, որ մեկը չի կարող, ասենց ասած, մեղադրի Աստծուն, որտեղ նախ իր տունը տան հետ վարվեց արդարությամբ, մեղքի համապատասխան վերաբերմունք ցույց տալով, հետո նոր աշխարհին։ Եվ բացի դրանից Աստված այո իր տան համար նախանձավոր է, Տերը շահագրգռված է, որպեսզի իր տունը սուրբ լինի, որովհետև դա իր տունն է, Աստծո բնակարանն է, Աստծո եկեղեցին է, և բնականաբար պիտի իր երկայնամտության հետ միասին, իր սիրո հետ միասին ժամանակ տալով, որ մարդիկ ապաշխարեն, եթե չապաշխարեն, պիտի իրատունը մաքրի անբարիշտներից, չարություն անողներից, աննազանդներից, ոտև է տան վրա իր անունն է, ինքը նախանձավոր է իր տան իր անունի համար, որ տունը սուրբ լինի, և Քրիստոս ամեն բան անում է, որպեսզի սուրբ ամբից անարատ կանգնեսնի եկեղեցին հոր առաջին, այդպես Սուրբ Գիրքը ասում, եթե հիշում եք։ Եվ հետևաբար այո, Աստված իր ժողովրդի մեջ դատաստանները անելու։ Սրա համար մենք պիտի սուրբ երկյուղով վախով գործենք իր առաջին, և օրինակներ էլ, կոնկրետ օրինակներ էլ կան, որ օրինակ հետաքրքիր է Սուրբ Գիրքը ներկայացնում, օրինակ Եգիպտոսի մեջ Իսրայել ժողովուրդը մի օրինակ էր, կարելի ասել այս մեր համար արդեն, Իսրայելը ասենք ասած չարիքի մեջ էր մեծ, գերության մեջ, Աստված մեծ զորությունով, հրաշքով հանեց նրան այդ տեղից, հիշում եք։ Բայց հանելով հանդերձ, անես չեղավ, որ հանեցին, լավ էր, փրկվեցին Եգիպտոսից, փրկվեցին Եգիպտոսի գերությունից, փրկվեցին այդ տանջանքից, տառապանքից և ասենք ասած կորուստից, այդ մարմնավոր կորուստից, բայց այնպես չի, որ այդպես էլ բոլորը իրոք հասան Աստծո դրած նպատակին, տեսնում ենք, ժամանակի մեջ Աստված սենց հնարավորություններ ստեղծեց, որ ովքեր որ պիտի խոնարվեին, հավատային, նազանդվեին, այդ քայլը կատարեին, չարեցին, եկավ ժամանակ Տեր ասեց բավական է, և ինչ արեց հիշում եք, չէ, դատաստան որոշեց այդ ժողովրդի համար, մինչև որոշակի տարիքից ենկոմ նրանց համար որոշեց, Վերջ, նրանք պիտի խոստումը հանգիստ չմտնեն, խոստումը չժառանգեն,
եբրայցից թող տեղինակ, այսի ասում է, խոսում է, ներկայացնում է սա, ասում է, տեսեք, իրանց մեջ անհնազանդություն եւ անհավատության սիրտ կար, եւ դրա համար նրանք չմտան այդ հանգիստը։ Ասենք, ասում է, տեսեք, վախեցեք, վախ ունեցեք, որ չլինի թե ձեր մեջ էլ, եբրայցի 4 գլուխն է ասում, ձեր մեջ էլ այդպիսի սիրտ գտնվի եւ նորից հանգիստ չմտնի, որովհետեւ կա խոստացված եւս մեկ հանգիստ, եթե քանանի այդ ժողովրդի համար հանգիստը քանանու երկիրն է, որ պիտի մտնեն եւ հանգիստ առնեին, ապա կա հոգեվոր ժողովրդի համար հոգեվոր հանգիստ, ասում է, որ արդեն մտած անգամ ժողովրդի հետ խոսեց, ասում է, Դավիթ արդեն այդ երկրի մեջ ապրում էր, այդ հանգստի մեջ էր, բայց Աստված նրա հետ խոսեց հանգստի մասին, եթե արդեն հանգստացրել էր, եթե մեկ ուրիշ հանգիստ չկա, այլ ինչ իմաստուն էր նոր հանգստի մասին խոսելու, նոր ասես, երկինք մտնելու մասին է խոսքը, հանգստանալու այնտեղ, այսպես կարելի է ասել։ Եվ ասում եմ, տեսեք, այդ նույն օրինակը դրված է որպես օրինակ մեզ համար, որ մենք գիտակցենք, հասկանանք, պատճառը նույնն է, անհավատ ու աննազան սիրտ, բայց հետաքրքիր է, նրանց փրկեց Տերը, նրանց հանեց Եգիպտոսի գերությունից, բայց նրանք վերջնականապես հանգիստ չմտան, նրանք կործանվեցին։ Եվ Հուդայի թուղթն էլ է հենց այդպես ասում, օրինակ դնելով, որպես մեր հավատքի, մեզ համար հավատքի մի հատ համար օրինակ, ասում է 3-րդ խոսքից 5-րդ խոսք, գիտեք, մեկ գլուխ է, դա, սիրելներ, որտեվ ամեն ջանք արի, որ գրեմ ձեզ մեր հասարակած փրկության համար, հարկ եղավ ինձ, որ գրեմ ձեզ և հորդորեմ, որ մրցեք սրբերի մի անգամ ավանդված հավատքով, որտեղ մի քանի մարդիկ ներս պրծան, որոնք առաջուց հաստատված են սույն այս Դատաստանի համար, անբաժներ, որ մեր Աստծո շնորհք անառակություն դարձրեցին և ուրանում են այն միակ իշխանին, Աստծուն և մեր Տեր Իսուս Քրիստոսին, իսկ ես կամենում եմ հիշեցնել ձեզ, որ արդեն այս բանը գիտեք, թե Տերը ժողովրդին փրկեց Եգիպտոսի երկրիցը և հետո չհավատացողներին կորցրեց, տեսնում եք, ներկայացնում է այս օրինակը, հիշեցնում է, ասում եմ, ուզում եմ ձեզ հիշեցնեմ, Տերը ժողովրդին փրկեց Եգիպտոսի երկրիցը, բայց ինչ ասում, չհավատացողներին ինչ արեց, կորցրեց, նմանապես այսինքն ես կլնի, շատերը կարող են այս, այս աշխարի ոնց որ ասած իշխանությունից դուրս գան, Քրիստոսին հավատան, ընդունեն այդ փրկությունը, բայց եթե իրանք չարություններ անեն, անհավատություններ, աննազանդությունների մեջ հարատևեն, իրանց ընտրությունը հաստատեն, Տերը պիտի նրանց կորցնի, Դատաստան անի։ Եվ նորից եմ ասում, Տիրոջ տունը շատ արժեքավոր է, թանկ է և սենց հեղինակավոր է Տիրոջ համար, իր անունն է կանչված վրա և իր անունի համար Տերը գործում է այդպես, ժամանակ կտա երկայնամտությամբ, քաղցրությամբ կվարվի, ինչպես Հռոմեացի 2-րդ գլուխում ասում, բայց եթե մարդը չապաշխարի, Աստված պիտի իր սենց ասած վերաբերմունքը ցույց տա, դատաստանները անի։ Եվ մեկ ուրիշ տեսակ տեղի խոսք պիտի հիշեցնեմ, հայտնության 3-րդ գլուխ 10-րդ գլխից, դա 3-րդ գլուխ 10-13 խոսքերը, ասում է, հիշում եք, սա Ֆիլադելֆիայի եկեղեցուն գրված պատգամներ, որը Տիրոջ գալուստի ժամանակ Քրիստոսի եկեղեցին է ներկայացնում, կարելի ասել նրա միջոցով դա է ներկայացվում, և այսպիսի բան ասվեց, որովհետև իմ համբերության խոսքը պահեցիր, ես էլ քեզ կպայեմ այն փորձության ժամից, որ գալու այս աշխարի վրա, որ փորձե երկրի երեսի վրա բնակվողներին։ Ինչ է սա նշանակում, որ նայենք, այսինքն գալու այս ժամանակ, ոնց որ ասած, Աստված մինչև ինչ-որ իր փորձություն գալը, Աստված իր խոսքն է ուղարկում, իր խոսքն է տալիս և հնարավորություն է ստեղծում, որպեսզի մարդը այդ խոսքը պահելով գալիք բարկությունից, գալիք Դատաստանից բարա, ազատվի, բայց այդ ժամանակահատվածում, ովքեր որ չեն լսի, չեն պահի, Աստված դատելու է այս կերպով, որ հուշացնում եք դարձնում, թույլ է տալու, որպեսզի փորձություն լինի և այդ փորձությունը փորձանք ու կորուստ դառնա մարդու համար, իսկ ովքեր որ պահել են Տիրոջ խոսքը, հենց այդ խոսքի պահելու ոնց որ հետևանք նաև այդ փորձություններից են իրանք պահվելու, Աստված է իրանց հետ լինելու մեկ, երկրորդներ, քանի որ իրանց համար, այսպես ասեմ, Աստծո խոսքն է բարձրագույն հեղինակություն,
իրանք ասո խոսքին պատիվ տվեցին, բարձրացրեցին հնազանդվելով, հետաբար այդ փորձության մեջ էլ ենց ասո խոսքով կվարվեն և չեն կորուշ չեն գնա, և չեն վնաս քաշի։ Իսկ նրանք, քանի որ այդպես չեն վարվի, վնասը կքաշեն անպայման, այդպես է։ Նորից տեսնում է ժամանակ հնարավորություն, որ ասենք տրվեց, որպիսի մարդիկ ասո խոսքով իրենց ապահովեն փորձանքից, ովքեր ապահովեցին պիտի ապահովված լինեն, ովքեր ոչ պիտի կորեն։ Նմանապտի խոսք ասում է 2 Թեսաղոնիկեցի 2:8-14, լավ ենք հիշում է սատվածը, որ ասում է, այն ժամանակ հայտնվի այն անօրենը, որին Տերը կսատակացնե իր բերանի հոգով և կխափաներ գալստյան հայտնությունով, որի գալը սատանայի ներգործությունից է ամեն զորությունով և սուտ նշաններով, հրաշներով և աներարության ամեն խաբեբայություններով կորուսյալների մեջ։ Փոխանակ նրան, որ ճշմարության սերը չընդունեցին, որ ապրեն, և նրա համար Աստված մոլորության ներգործության կուղարկեն նրանց, որ հավատան ստությանը, որ դատապարտվեն ամենը, որ չհավատացին ճշմարտությանը, բայց հավանեցին անորությանը, իսկ մենք պարտք ենք ամեն ժամանակ Աստվածանի շնորհակալ լինել ձեզ համար Տերիցս սիրված եղբայրք, որ Աստված սկզբից ընտրեց ձեզ փրկության համար, հոգու սրբության և ճշմարիտ հավատքի մեջ, որի մեջ կանչեց ձեզ մեր ավետարանով, մեր Տեր Իսուս Քրիստոսի փառքը ստանալու համար։ Ուրեմն եղբայրք, հաստատ կացեք և պինդ բռնեք այն ավանդույթները, որ սովորեցիք թե խոսքով, թե մեր թղթերով։ Ուս էստեղ էլ, Սուրբ Գիրքը հստակ ասում է, ինչպես պիտի լինի այդ դատապարտությունը և ինչպես պիտի այդ ասենք ասած չարիքից մոլորվեն և գնան կորուս։ Ասում է պարս այսպիսի բան, ասում է, ժամանակի մեջ ճշմարտություն սեր առաջարկվեց, սիրել ճշմարտությունը, ատել անիրավությունը, ատել մերժել ստությունը, այն ինչ որ Աստծո խոսքից դուրս է, Աստծո խոսքի համեմատ չի, մերժել, այս բանը առաջարկվեց, տրվեց, հնարավորություն տրվեց, խոսվեց, քարոզվեց, մարդիկ լսեցին, իր եկեղեցին լսեց, տիրոջ ժողովուրդը լսեց, այստեղ չկարծեք, թե վերաբերվող խոսքը միայնակ անհավատ աշխարի մասին է, որ հնարավորություն տրվեց և նրանք չօգտվեցին։ Նաև տիրոջ ժողովրդի, տիրոջ եկեղեցու մասն է, սա համընդհանուր է, ընդհանուր է։ Այսինքն նրանցից էլ լինելու են մարդիկ, ովքեր որոնց համար Աստծո խոսքը վերջնական և կատարյալ հեղինակություն չի լինելու, ճշմարտությունը չեն սիրելու, ճշմարտությունը տիրոջ խոսքն է, ասեց, քո խոսքը ճշմարտությունը, չէ՞, հիշում եք Հիսուսը Հովանոթ 17-րդ գլխում, որ աղոթքերն, հայր, քո խոսքը ճշմարտություն է, սիրել ճշմարտությունը նշանակում է, այո, հենց այդ խոսքով ապրել, վարվել, դրանից դուրս ամեն ինչ մերժել, և ինչ ասում, զորավոր մոլորությունը տեղ չի գտնի նրանց կյանքում, ովքեր ճշմարտություն են սիրում, ովքեր խոսքով են վարվում, այդ խոսքով վարվելով իրանք ապահովում են իրանց այդ մոլորությունից հեռու մնալը, մոլորությունը մերժելը, ինչու, որովհետև դա ստություն է այդ մոլորությունը, ասեց, անիրավության ամեն խափեպայություններով, խափեություններով ստություն է, ստությունը ինչն է բացա, ինչպես է բացահայտվում, ճշմարտություն ունենալով, ճշմարտությունը բռնելով։ Եթե մարդը ստությունը պիտի մերժի, ապա ճշմարտությամբ պիտի մերժի, ուրիշ կերպ չի կարա մերժի։ Բայց եթե մարդը իր կյանքում սովորեցնում է իրեն, սենց ասած, վարժեցնում է իրեն, իր անձը այդ բանի մեջ հաճելի է, որ իր ուզած ձևով, իր ձևերով, իր սենց ասած մեթոդներով, ճանապարհներով, աստվածպաշտություն ունենա, քայլեր կատարի, այդ մարդը ստություն սիրող մարդ է, որտեղ նա համաձայնվում է, հոժարվում է, հաճելի է այն բաներ անել, որ Աստծո խոսքի մեջ չկա, իսկ դա նշանակումա տիրոջից չի, ճշմարտությունից չի, ճշմարտությունը չսիրող է մարդը, մանավանդ որ գիտի և չի անում, հետաքրքիր է, մարդուն օրինակի համար, այս վերջերս մի զրույց ներկայացրեցին, ասում եմ, լավ, եղբայր ջան, եթե այդ բանը քո մեջ կար, բա խիշու չես ասում, որ գուցե ես ուղվեմ այդ մարդն ասում, հանդիմանվող մարդը, ես բժշկվեմ, կամ գուցե այդ հարցը պարզաբանվի, քո մոտ պարզություն մտնի, ինձ ոնց հարմար է, ես այդպես եմ անում, ինձ հիմա է հարմար, հիմա եմ ասում, բայց Աստծո խոսքը տես չի ասում, որ երբ հարմար է, ոնց հարմար է, ինչպես, երբ կուզես,
այսինքն ոնց կար ասաս ասես մարդը ճշմարտություն սիրողը ուշացուն դա ձեզ մարդը շարունակաբար համառեց հա այս հարցում հաստատվեց իր ընտրությունը հաստատեց մի օր պիտի գա ժամանակ որ աստված դատ պետք է անի դեն չի թողնելու այդպես չի Այսօրվա խոսքից նպատակը սա է, որպեսզի մենք հասկանանք, աստված երկայնամիտ է, քաղցր է, համբերատար է, բայց աստված իր դատաստանները անելու է իր եկեղեցու ժողովրդի մեջ։ Որ մենք ուշադիր լինենք, որ այն ինչ որ ուղղելու ենք, շտկելու ենք, ինչ որ հանդիմանվում ենք տիրոջից, դրա մեջ ուղղվենք, եթե ոչ ժամանակի մեջ որևէ արդյունք աստված այդ եկեղեցուց դուրս է հանելու։ Դա էլ է հենց դատաստան։ Մարդիկ ան խոսում ես արդեն հոգևոր բաները չեն հասկանում։ Չեն կարողանում անկալել ըմբռնել դրա էությունը, կարևորությունը, արժեքը։ Կուզես 100 անգամ քարոզի ասա, իրանք իրանցն են անում։ Այն որ ասում է ես Տերս ես բան ասես, չէ՞, Հովանուիննում։ Ասում է ես եմ աշխարհի լույսը, ես լույս եկա աշխարհ, որ չտեսնողները ինչ անեն, տեսնեն, բայց տեսնողներն էլ ինչ անեն, կուրանան։ Փարիսեցիները տեսնողներ էին, բայց ժամանակի մեջ կուրացան։ Որտեղ էին հարցերը, որ պիտի հետ, ծնծած պատիվ տային Աստծո խոսքին, եւ Աստծո խոսքի համեմատ վարվեն Քրիստոսի հետ, չվարվեցին, թե պետք շատ բաներ տեսան, հասկացան, իրենց աչքի առաջին խոսվեց ու նկարագրվեց։ Դրանից էսի դատաստանը ասում է։ Հենց սա դատաստանն է, որ մարդը կուրանում է, չի կարողանում ըմբռնի, հասկանա։ Եթե չի կարողանում ոնց կարա ճիշտ ընտրի, ճշմարության հետևից գնա, բնական է, պիտի խավվի, մոլորվի, այս մարդու համար խավարն է, ասենց ասած պատրաստված, որտեվ լույս չունի, հենց սա դատաստանը, պարտադիր չի տենակ մեկը ընկավ մեռավ, տեղ կասում է, Սուրգիկ ես այմ արքայության մեջ մեկ ուրիշ տեղ ասում է, կտանք ասեն ինչ-որ մեկին կարդագիրք, ասում է, չեմ կարողանում կարդալ, ասում է, իրանք շշմած են, թմրած են, բայց ոչ գինով ու ցքիով, արաղով, ուղիով, այլ պատճառը ես ասում է, որտեղ իրենց սրտունքներով են ինձ պաշտում, բայց իրենց սրտերը ջոկված, հեռացված է ինձանից, այսինքն մենակ բերանով են աստված ասում, բայց սրտանց իրենք տիրոջը չեն սիրում, տիրոջը շմարությունները չեն սիրում, իրենց հնարած ճանապարհներ, իրենց հնարած վարդապետություն, իրենց հնարած միջոց ասած խոսքով վարվելը, եւ հիշում եք այդպիսի խոսք Տերը բերեց Մարկոս 7-րդ գլխում էր, երբ որ տիրոջն էին այդպիսիները հանդիմանում, իրանք այդ վիճակի մեջ տիրոջը հանդիմանում են քո աշակերտները խեն սենց անլված ձեռքերով հաց ուտում, իրանք այդ վիճակի մեջ, Տերը ասաց կեղծավորներ, ես այն լավ մարգարեացավ ձեր վրա ու այդ հատվածը բերեց, դուք այս մարդիկ եք, բերանով ցույց եք տալիս, թե աստված եք սիրում, աստված եք պաշտում, բայց ձեր գործերը ցույց են տալիս, դու որքանով եք աստծուն պատիվ ու հեղինակություն տալում, եւ ասեց, տիրոջ խոսքում գրված է, այսպես վարվիր քո ծնողի հետ, դուք նոր պատվիրան եք դրա, տիրոջ խոսնել պատվիրանն էլ անարգում եք ձեր դրած պատվիրաններով ու ավանդույթներով։ Ոսում եք, մենք աստված ենք սիրում, հլը մի բան էլ Հիսուսին, Տեր Հիսուս Քրիստոսին ու իր աշակերտներին ատենցները դրած հանդիմանում են, այսօրվա իրավիճակն է շատ բաներու հարցերում տեն մեզ, մարդը տիրոջ խոսքը ոտի տակ տված, արդեն բազմաթիվ սխալներ գործած, ասենց ասած անարգաս տիրոջ խոսքը, իրա ուզած ձևով վարվելա, մեկ էլ գալիս է հանդիմանում է, կեղծա որ գնա քո աչքի գերանը հանի, որ կարողանաս ուրիշի աչքի շուղը, որ շատ նուրբ գործա, աչքի գործա, կարողանաս անես, մեկ երկրորդն չես էլ կարա, եթե մեկ աստծո խոսքին պատիվ չի տալիս, որ դրա առաջին խոնարհվի, երբ որ լսեց օրինակ, թեկուզ սենց էլի մարդ է, լավ սխալվելա, չի հաշվի առել, աստծո խոսքով չի վարվել, մեկ էլ իրան բացատրվում է, որ քո ես արածը, աստծո խոսքով չի, ընգնի տիրոջ առաջին ասի Տերը ներին ձի, էլ չշարունակի, բայց չէ, էդի մի կոմ, դրեցինք մի կոմ, բայց էսի սենց, էն ինենց հոպ, դու արդեն տիրոջ խոսքը անարգած մարդ ես, ինչ ճշմարտության նախանձավորությունը մտեք քո մեջ, հանկարծ ուզում ես ճշմարտություն պարզաբանել, դու արդեն ճշմարտությունը ոտի տակ տրել ես, լավ չէիր հասկացել, չհասկանալով էր արել, հիմա քեզ բացատրվում է, հիմա ու հասկանում ես, որ ճշմարտության համաճի քո քայլը, ուր ես շարունակում,
Գոնակ զղճած խոստովան է սով մարդ։ Բայց եթե մարդը միևնույնն է շարունակում ասենց ասած այդպես վարվել, բնականաբար որ պիտի գա ժամանակ Աստված տվել, որ պիտի գա, որ պիտի ինչպես էլ խոսեցինք։ Ճշմարտության չսիրողների համար Աստված պիտի ուղղակի դատաստանով դուրս անի իր ոնց որ ասած տանից եւ հենց ասենք թույլ տա, որպեսզի մի որևէ կերպով նրանք հեռանան տիրոջ օրհնությունից։ Դրա համար ինչ որտեղ ճանաչելով տիրոջը հասկանում ես, որ եթե ինչ որ բաներ էլ կատարվում է, ասենք, հենց եկեղեցու մեջ, ճիշտ է, սրտի մարդու սրտին ցավ է, բայց միևնույն ժամանակ տիրոջը ճանաչելով հասկանում ես, որ Տերը իր ժողովրդի մեջ դատաստաններ պետք է անի։ Մինչև երբ պիտի սպասի ու համբերի, բնական է, ունի այդ սպասելու համբերու ժամանակը, բայց ունի նաև դրա ժամանակը։ Ոչ մի բան, հավատացեք, պատահական չի, դες բան չկա։ Հերվից է ինչ-որ բաներ սկսվել, որ եկի հասել է այս օրեն, որ օրինակի համար ոմանք աղա դուրս թռան եկեղեցուց։ Մեր համար է պատահական, շոկի մեջ ես ընկնում, շշմում ես ասենց ասած, ոնց էլ ասենց հեշտ ու հանգիստ, բայց հետո հասկանում ես, որ այսի շուտվանից հեռվից եկող մի բան է, որ Տերը համբերել է, հիմա վերաբերմունք է ցույց տալիս։ Կամ Հովանու 10-րդ գլուխ 1-ից 5-րդ խոսքերը ձեզ համար կարդամ, ես մեկ ուրիշ բանով խոսքի քարոզի մեջ ես ներկայացրել եմ ուրիշ կողմից, հիմա մի բանի վրա կուզեմ ուշադրություն դարձնենք։ Տիրոջ խոսքն ասում է, ճշմարիտ ասում եմ ձեզ, ով որ դռնով չի մտնում ոչխարների գավիթը, այլ ուրիշ կողմից է վերելնում, նա գող է եւ ավազակ, բայց դռնով մտնողը ոչխարների հովիվն է, դռնապանը նրա համար բաց է անում, ոչխարները նրա ձայնը լսում է եւ նա իր ոչխարները իրենց անունով կանչում է եւ նրանց դուրս է հանում։ Եվ երբ որ իր ոչխարները դուրս է անում, նրանց առաջից գնում է եւ ոչխարները գնում են նրա ետևից, որտեղ նրա ձայնը ճանաչում են։ Բայց օտարի ետևից չեն գնում, այլ նրանից փախչում են, որտեղ օտարի ձայնը չեն ճանաչում։ Հետաքրքիր է։ Ինչ նշանակում ոչխարները, տիրոջ ոչխարները, տիրոջ ձայնը ճանաչում են ու հետևից ետում են, բայց օտարի ձայնը չեն ճանաչում, օտարի ետևից չեն ետում։ Դա ինչ նշանակում տիրոջ ձայնը ճանաչել։ Այսինքն մարդիկ, որոնք պատիվ են տվել տիրոջ խոսքին, նրանց համար որպես առաջնորդություն, կյանքի ուղեցույց, ապրելու սենց ասած հիմք տիրոջ խոսքն է։ Այսպիսի մարդիկ ասում է, տիրոջ ձայնը կճանաչեն ու տիրոջ հետևից կգնան, չեն էլ մոլորվի, օտարի հետևից էլ չեն էթա, վրաս կհասկանան, էս իմ տիրոջ ձայնը չի, որտև նրանք Աստծո խոսքին պատիվ են տալիս, Աստված Աստծո խոսքն իրենց համար հեղինակություն մի քայլ անելու կամ մի քայլ մերժելու հարցում, նրանք Աստծո խոսքով զանազանել են, այսի տիրոջ խոսքի համապատասխան չի եւ չեն էթա դրա հետևից, չեն լսի։ Մենք զարմանում ես, ո՞նց սենց հեշտ օրինակ լսեցին ու շեղվեցին, մոլորվեցին։ Որտեւ տիրոջ ձայնը իր ասմոտ հեղինակություն չի եղել, որ հեղինակությունը վրաս կհասկանան, որ սա օտարի ձայնն է։ Այդպիսիները օտարի հետևից հանգիստ կեթան։ Մեկ ուրիշտեղ Հովանու 7-րդ գլխում Տեր Իսուս Քրիստոսը ուրիշ ձև էր խոսում։ Ասում է, ինչպես կիմանաք, օրինակ, իր համար էր քննությունը գնում, ասում ոմանք ասում են բարի մարդ է, ոմանք ասում են մոլորեսնող է, եթե հիշում եք, այդպիսի բանի, բանի տոններ, ասենք զատիկներ, չէ, վաղարջակերաս տոններ, և այդ խոսքը կար, զրույցը կար ժողովրդի մեջ, մեկ ասում են լավ, նա ճիշտ է, մյուս ասում էր մոլորեսնող է, տերն ասում էր, ոնց կարա կիմանաք, լավ, ես մոլորեսնող եմ, թե Աստվածանից եմ։ Ու պատասխանը ես էր, ով որ որոշել է Աստծո կամքը կատարի, նա կիմանա ես իմ խոսքը, ես Աստվածանից եմ, թե չէ։ Այս մարդը կիմանա, այս մարդը իմ ձայնը կճանաչի Աստծո ձայն որպես ու կհետևի։ Իսկ ով որ սենց ընտրություն, սենց որոշում չունի, Աստծո խոսքը հեղինակությունը չունի իր մոտ, ոնց կուզենա կառաջնորդվի, ոնց կուզենա կդզի, կփչի, կապրի, այս մարդը չէ էլ հասկանա, կշփոթվի Աստծո ծառային, Աստծո մարդուն կդրծին, կդնի մոլորեսնողի տեղ։ Հələ մի հատ բաներ կամ բանկանի կմեղադրի եւ հանցավոր կհանի, ինչպես Քրիստոսի հետ վերաբերվեցին շատերը։ Բայց Տերը պարզ ու հստակ ասեց, ով որ ուզում է Աստծո կամքը կատարի, ով որ այս ընտրությունը ունի, ով որ Աստծո փառքա փնտրում, եկ ուրիշ տեղ ասես, նրա մեջ նենգություն չկա,
իրեն ուղարկողի կամքն է փնտրում, փառքն է փնտրում, այսինքն ինքը իր համար չի որոշել ապրի, Աստծո համար է որոշել ապրի, Աստծո ուզածը կատարի, Աստծո խոսքից դուրս ոչինչ չանի, այնակ իմանա, ես մոլորեսնող եմ, թե Աստծուց եմ, ուրեմն սա, այո, շատ լուրջ քննության միջոցներ են, և բնականաբար հասկանում ենք մի բան, եթե մեկը մոլորվում է, պատահական չի մոլորվում, նշանակում է Աստծո խոսքի հեղինակությունը ընկած այդ մարդու մոտ, ու գիտեք, ես էսի, սենց ասած պրակտիկը տեսականորեն, թեորիայով, գրքով, պրակտիկորեն, գործնականորեն, էդ էլ տեսել ենք հենց, ովքեր են այդ խնդրի մեջ, այդ դժվարության մեջ, մոլորության մեջ, ու մոտ Աստծո խոսքի հեղինակությունը զրոյական վիճակի մեջ է համարյա, ասում ես Աստծո խոսքը սենց ասում իր համար հեչ, այդ իր համար ոչ մեղ կա, ոչ խնդիրա, փոխանակ ընգնի տիրոջ առաջին ողբա, որ ինքը չարություն անում տիրոջ խոսքը բանաններով, մերժելով, չէ, ինքը շարունակում է իր մեղադրանքն ու չարությունները, կարծես թե ինքը ոչինչ չի արել, դրա համար էլ այդ վիճակի մեջ է էլի, այսինքն գործնականորեն էլ այդ երևացել է իրոք, նորից եմ ասում, մարդ ես, կարող մի բան արել ես, չես նկացել, որ տիրոջ խոսքը անարգվել է դեղ, սխալ ես արել, բայց եթե որ դու, եթե դու տիրոջ խոսքը սիրող պատիվ տվող մարդ ես, որ քեզ բացատրվի, որ այս բանում դու սխալ արիր, տիրոջ խոսքը սենց է գրած, դու սենց ես անում, տիրոջ սիրող մարդը տիրոջ առաջին կընկնի, էլ չել շարունակի իր վերջն ու կռիվը, կասի Տեր ընձիների, ես մեղավոր եմ, մնացածի հետ գործ չունեմ, բայց չէ, նայում ես, իրանց համար մի հատ մի բաժակ ջուր խմել այդ տիրոջ խոսքը անարգել է, ոչ մի բան, և շարունակություն են տալիս, ամենայնպես մեզ համար եմ սա ասում, Աստված օրհնի մեզ, մեր ապահովությունը նույնն է, ինչպես Սուրբ Գրքում կարդացինք, եթե տիրոջ խոսքը պահող ես, Տերը քեզ կպահի ամեն տեսակ մոլորություններից, եթե տիրոջ խոսքի հեղինակությունը մեծ է, բարձր է քո կյանքում, դու չես մոլորվի, դու Աստծո խոսողներին կճանաչես, նրանց կլսես, Աստծուց չխոսողներին, թեկուս ճշմարտության կերպարանք ունեն, կճանաչես և նրանց կմերժես, իմ ոչխարները իմ ձայն լսում են, իմ ետևից գալիս են, ճանաչում են իմ ձայնը, օտարի ետևից չեն գնում, ոտև իրա ձայնը չեն ճանաչում, այսպես Տերը ասաց, օրհնի Աստված մեզ բոլորիս, աղոտ քանենք, խնդրենք Տեր այս հարցում մեզ օրհնի և եթե հարցեր կան, այո կլինեն, կբժշկի։